Բարև ձեզ, հայ ժողովուրդ։ Երբ որ ես զրուցում եմ, ասենց ինչ որ շատ քչաքանակ մնացած նիկոլականների հետ, օրինակ տաքսիստներ, չգիտեմ, ինչ որ մարդիկ, հա, որոնք հանդիպում են միամիտ փողոցում, միակ պատճառաբանումը, որ իրանք բերում են Նիկոլին պաշտպանելու համար, դա այն է, որ դե խաղաղություն կլինի, պատերազմ էլ չի լինի։ Ասում եմ, բա 300 հազար ադրբեջանցին, որ մտավ Հայաստան, ի՞նչ եք անելու։ Դե ասում է, կապրենք իրար հետ էլի։ Ուրեմն լսեք ինչ եմ ասում։ Այդ 300 հազար ադրբեջանցին, որ գալու է Հայաստան, դա չի գալու մերումանուկ, ուսանող, բիձա, պառավ, տատիկ եւ այլն, եւ այլն։ Ոչ մեկ տենց կոնտինգենտ չի գալու, տենց մասսա չի գալու։ Գալու են սիրիացի վարձկաններ, գալու են բանտերը, սաղ բանտերի դատապարտյալները, որոնք նարկոման են, մարդասպան են, գող են, սաղին լցնելու է ստեղ, հավատացեք, մենք էլ տենց կանեինք, եթե ուզենայինք վերացնեինք Ադրբեջանը, մենք էլ հաստատ տենց կանեինք, իսկ վստահ եք, չէ, որ Ադրբեջանը չի ուզում մեր լավը։ Ինչ ա անելու, լցնելու է, ինչի պահի իրա բաներում, բանտերում իրա դատապարտվածներին, ինչի պահի, ինչի պետական ռեսուրս ծախսի, կերակրի, խմցնի, սենց ինչի տենց բաներ անի։ Հենա կուղարկի Հայաստան, էդ էլ պատրաստի զորք ա իրա համար, որ ցանկացած պահին մի հատ այս սենց անելով դուրս ա գալու ու կոտորի։ Ուրեմն նայեք, իհարկե իրանք վատ են պահելու, որովհետև դե իրանց, որովհետև չեն կարա իրանց լավ պահեն, այդ տեսակն է էդի սոված ծարավ սիրիացի վարձկաններն են, որոնք կռվել են Արցախում, հիմա էլ մնացել են Ադրբեջանում, ոչ տուն տեղ, ոչ մի բան, արուն տեսած, արուն խմած, ուրիշ բան չիմացող մարդիկ են։ Դա բերելու է նրան, որ մերոնք ընդդիմանալու են, ընդվզելու են, մեր տղեկը, ասենք, ես էլ չենք դիմանալու, մի երկուսին, ասենք, լավ պատժելու ենք, ու դա իրավունք ա, լեգիտիմ միջազգային իրավունք ա տալու Ադրբեջանին մտնել Հայաստան, պաշտպանել իր ազգաբնակչությանը։ Դե հիմա պատկերացրեք, 300 հազար զորք ներսում ա, դրսից կարա 10 հոգի գա, ավել պետք էլ չի։ Ներսի զորքը հերիք ա, որ մի ժամում Հայաստանը չլինի։ Այդտեղ Հայաստանը վերջանում ա։ Այդ խաղաղություն ենք անվանում։ Էդ ա խաղաղությունը, հա։ Մի հատ ուղեղներից զոր տվեք, տենց ա խաղաղությունը լինում։ Ուրեմն, եթե հաշվի առնելով, որ այս կառավարությունը անդադ ստում ա, ասելով, որ հեսա պատերազմ կլինի, եթե մենք չընտրվենք, այդ ստին չենք հավատում, հավատում ենք Յանի իրանց ասածին, ապա իրանց ասածը հենց պատերազմ ա, որ կա, իրանց ասածը հենց Հայաստանի վերջն ա ու բոլորիդ վերջն ա, որ կա, հասկանում եք։ Սա 100%-անոց վերացում ա։ Մի հատ ուղեղներից զոր տվեք, մի քիչ մտածեք, մի քիչ մտածեք, խնդրում եմ ձեզ։ Ու ճիշտ ընտրություն կատարեք։